գործընկերներից հապկա օրինակ որևէ օգնություն ցույց չի տալի եւ ինչպես եք գնահատում այն, որ վերջին շրջանում հապկա գործնագողների ընդհանրապես Հայաստանի որևէ ներկայացուցիչ չի մասնակցում։ Ես մեջ բերում եմ իշխանությունների դիտարկումները այս հարցում։ Ուրեմն իշխանությունների խորհրդուեք, որ կոռեկտ խոսեք, բան ինչի համար, որովհետև հապկը մեր գործընկերը չի, հապկը մեր դաշնակիցն է, մեր գործընկերը ՆԱՏՕ-ն է, մեր գործընկերը այլ երկրներն են, ովքեր չեն մտնում հապկի մեջ, իսկ դաշնակիցների հետ պետք է աշխատել ուղեղով, ոչ թե լեզվով։ Եթե ուղեղ չունես, փոխաբերական իմաստով եմ ասում, ապա դու չես կարող ունենալ այն արդյունքը, ինչ որ ակնկալում ես։ Եվ դաշնակից նրա համար չէ, որ քո փոխարեն կռվի, դաշնակից նրա համար է, որպեսզի անհրաժեշտության պարագայում իր հնարավորությունների սահմաններում քեզ օժանդակի, բայց դա միակողմանի չի կարող լինել, դու էլ անհրաժեշտության դեպքում իրեն պետք է օժանդակես։ Եթե ոչ զենքով, ապա տարբեր տեղեր քննարկության վերաբերմունքով եւ այլ։ Բայց ես կարծում եմ, բայց մեր սուվերեն տարածքն ամենայնիվ ներխուժել է Թոշնամին եւ ՀԱՊԿ-ը կոնկրետ իրեն իրենց անունով չի կոչում։ Դե գիտեք, հիմա դա բարդ խոսակցություն է, ոտի վրա ես խոսակցում, ես հարցի չեմ խաղում եւ որևէ նպատակ չունեմ ՀԱՊԿ-ին կամ որոշում ընդունողներին արտարացնելու, իսկ ով է կոնկրետ ինչ-որ մի բան ասել, լավ, ՀԱՊԿ-ի ենթադրենք վատ մարդի խաղապկը, բա ով այդ մալը, ով ասել բան, են ուր որ գնում են։ Բայց երբ որ դաշնակիցը առաջարկում է, ու դու ասում ես չէ, ինչ անի դաշնակիցը, գա խնդրի քեզ, նորից գա խնդրի, նորից և նորից, ես նորից եմ շարկանում, երբեք մեր դաշնակիցների արդարացնելու որով են նպատակ կամ ծանկություն չունեմ, եթե կուզեք, ես շատ ավելի մեծ պրոբլեմների մասին կարող եմ խոսել, բայց դրա սկզբնապատճառն է պետք պարզել, բա ինչի տևական ժամանակ, բա ինչի 30 տարի, այդ դաշնակիցը իր պարտականությունները կատարում է, ինչու, որովհետև մենք աշխատելու ձևը գիտեինք, որովհետև մենք համարում էինք իրական դաշնակից, որովհետև մենք անհրաժեշտության պարագայում որևէ մեկից չէինք քաշվում եւ միջազգային ակյաններում քվեարկում էինք այնպես, ինչպես մեզ էր ձեռնատու, այդ ոչ թե այնպես, ինչպես ուրիշներին դուր գա եւ այսպես շարունակ։ Ես ոչինչ, լիքը մարդիկ, ես կան եկել եմ։